Շատ կարևոր է, հիշեք, միակ բանը, որ ձեզ պահում է, դա ձեր ողնաշարն է։ Եթերը մամայպացն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի է պած նուրիշ է։ Այսօրվա խաղի գեղեցկուհի մասնակիցները արդեն պատրաստ են, ես էլ եմ պատրաստ, որովհետև երբ որ կանգնած են իմ կողքին գեղեցկուհիները, ես միշտ պատրաստ եմ։ Դե ինչ, սկսենք ծանոթանալ, ողջունել իրար, պատմել մի քիչ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Սեդա։ Սեդա և… Երանուհի։ Սեդա և Երանուհի, դուք… Հորաքրոջս աղջիկն է։ Ձեր Զարմուհինը։ Այո, այո։ Սեդա և Երանուհի, և դուք… Աննա։ Լուսինե։ Դուք… Ընկերուհինը։ Հորաքույրը և Զարմուհին սկսում են, իսկ ընկերուհիները մի քիչ սպասում են, գնացինք։ Գնացինք։ Ժամանակն է սկսելու, գաղտնի բաղադրիչը պետք է բացահայտենք Երանուհի։ Պատրաստ եք։ Իհարկե։ 3-4 կես։ Տադամ։ Տարուկ։ Ոսկե ձկնիկ։ Ձեր ինչ ենք պատրաստելու։ Պատրաստել ենք ոսկե ձկնիկ։ Ոսկե ձկնիկ։ Այո։ Ահա։ Քանի որ երազանք ունենք։ Երանուհի հետ կապած։ Այո։ Երանուհի ինչ եք ուզում։ Lamborghini Diablo։ Թողենք ասի։ Իր երազանք։ Որպեսզի նա այս տարի ամուսնանա։ Ահա։ Երանուհի, դա ձեր բոլոր բարեկամների խնդիրն է, թե ձերն է նաև, ուզում հասկանալ։ Հիմա չի, նա ցանկություն չունի, այսպես ասեմ։ Դա բարեկամների ցանկությունն է։ Այո։ Պարզ է, պարզ է։ Երանուհի ջան, չնեղվեք ամուսնանակ այն ժամանակ, երբ որ կուզենաք ամուսնանալ։ Երբ որ նա կգա։ Այո։ Ձիո։ Դե ինչ, ըստ երևույթի ոսկե ձկնիկ պատրաստելու համար մեզ բացի ձկնիկից նաև ոսկե ներկ է պետք։ Մեկ րոպե ժամանակ ունեք, որ ասեք, թե ինչ է պետք, որ Երանուհին բերի, որ նա հասցի բերի և պատրաստեն։ 3-4 կես, վազեք։ Գնաց, գազար։ Գազար։ Դափնուտերև։ Գազարը, այո, այդտեղ։ Դափնուտերև։ Դափնուտերև։ Երանուհի սև պղպեղ, սող, սխտոր։ Դափնուտերև, սև պղպեղ։ Բերում ես 3 հատ պղպեղ, բարունգ, 2 հատ, 2 հատ լոլիկ։ Չեմ էլ հասում, 3 հատ ինչ-որ լոլիկ, հաստատ լսեցի, 3 հատ լոլիկ, բարունգ։ 3 հատ լոլիկ, 2 հատ բարունգ։ Այո, լոլիկ, բարունգ, ահա։ Սա, դու ասում եք լոլիկ ինքը բերում ա, հա։ Բերում եմ լոլիկ։ Ձի, դե ձի, ինչ։ Ձեր։ Ա, ձեր։ Հայու։ Հայու, այո։ Զարնարան։ Գազար, քարականը։ Քարականը չի, ահա։ Էլինք։ Դիտայու։ Դիտայու, ծաղացեցի։ Էլինք։ Վերջ։ Դափնուտերը ծացեցի եւ կլոր սև պղպեղները։ 7 վայրկյան է մնացել, 6, 5, 4։ Կարտոֆիլ, կարտոֆիլ, 2 հատ կարտոֆիլ։ Վերջ։ Երանուհի։ Մալադես։ Ոխ, նենց կսորք էի ես, եմ որ տունը լինե, ես ամեն ինչը դեմս նրած լիներ։ Ես եմ այդ սիրով կուտեի։ Ոսկե ձկնիկ և աղցան պատրաստելու համար մեզ հարկավոր է հայկական հիանալի յուղ իմպերև կուսը, ռուսական բլագու ձետ հիանալի, խառը կանաչի, կանաչ սող, պարզապես սող, սխտոր, վարունգ, գազար, լիքը, բուլղարական պղպեղներ, 2 հատ լոլիկ, կիտրոն, կարտոֆիլ, մայոնեզ, չգիտեմ ինչի համար, լեչո և համեմունքներ, տարբեր տեսակներ և իհարկե իշխան տեսակի ձուկ և նաև դափնու տերև։ Կարծես թե ամեն ինչ բերել եք, բայց աղցանի համար մոռացել եք բերել զեյթուն։ Ահ, զեյթուն դուք հյուրասիրելու՞ ես։ Մամա ջան,
Լավ, մաքսիմ միլկին կարող ենք քնտրել վերի զեյթուն։ Հա լավ եմ բրծել, ախեր։ Մենակ զեյթունն է։ Խոհանոցային աստվածները ձեզ տրամադրում են ոչ շատ ոչ քիչ 22 րոպե 12 վայրկյան ժամանակ ուտեստը պատրաստելու համար։ Պատրաստ ենք։ Իհարկե։ Պատրաստ է թիմը հստակ քայլերով դեպի ամուսնություն, դեպի ամեղ ուտեստ։ 3-4 կես գնացինք։ Երան։ Երան։ Ինչ։ Տախտակի, տախտակը վերցրու, մի հատ։ Այսպես վրացեն ենք խոսում, տախտակի, դանակի։ Ինչ ենք անում։ Ում ենք կտրատում սկզբից։ Սկզբից կտրատում ենք ոսկե ձկնիկը։ Ոսկե ձկնիկն ենք կտրատում, բարձր։ Երան, 3 մասի է բաժանում։ 3 հավասար։ Նույնչ լավա բացատրում աննա։ Այսինքն կբացեք 3 մասի, ձերքով ցույց կտասան ես բլենդինգը։ 3 մասի։ Երան, երանույն, լսեք։ Շատ այդպես լրիվ ամբողջը մի կտրատի, մի փոքր թող, որպեսզի լիմոնը արանքները դնենք։ Արդեն կտրացեց։ Ես չես չասացի գախատի, ասացի կիսը կտրատի։ Բայց հետո ո՞նց էինք դնելու կարտոշկայի վրա։ Դու մի մտածի դրա մասին։ Երան, սոխը մեջտեղից կիսում ես, կիսա լուսնաձև կտրատում ես։ Ահ, չարեցիր, Երան։ Պետք է ձուկը աղաներ, չէ՞։ Այո։ Նա շտապում է, կարծես թե։ Երանույն ուր է շտապում, ամուսնանա։ Դեպի ամուսնություն։ Ինչո՞վ եք զբաղվում։ Աշխատում եմ։ Որտեղ։ Ոռոգման ջրերի տեղն եմ աշխատում։ Բարևում եմ իմ կոլեգաներին։ Բոլոր։ Բան չի են ժողովուրդը բողոքում, ասեն, ոռոգման ջրերը։ Շատ հաստ է, չէ՞։ Մեր կողմից չեն բողոքում։ Ձեր կողմում կա ամուսնացած։ Այո, այո։ Երան, շատ հաստ է, չէ՞, բարակ կտրատես։ Սենց լավ է։ Շատ լավ է։ Քիչ գցեցիք։ Քիչա։ Իհարկե, մի քիչ եք գցել։ Ոչ։ Իմպերիա ֆուսը հիանալի յուղ։ Իմպերիա ֆուսը երբեք շատ չէ։ Երան, կարող ես դիթայյուղ ավելացնել։ Ասեմ ավելին, իմպերիա ֆուսը յուղի մեջ կան տարեր բոլոր տուփերում, եւ եթե դուք գտել եք այս տարը ձեր տուփում, չտար։ Չտարը։ Ուրեմն դուք գնում եք, սլանում եք դեպի Չինաստան, չգիտեմ դեպի ամուսնություն սլանում եք թե չէ, բայց եթե չտարը գտաք այս միջակում, ուրեմն գնում եք Չինաստան, կտեսնեք մեծ պատը, Պեկինը եւ մնացած բոլոր հրաշալիքները Չինաստանի։ Հավաքեք ձեր ճամպրուկները նախապես զանգահարելով այն հեռախոսահամարով, որը կա Իմպերիա ֆուսը յուղի վրա։ Կարտոֆիլը մաքրի, գազարը մաքրի։ Եվ բացի այդ, Իմպերիա ֆուսը չի պարունակում կոնսերվանտներ, քիմիկատներ եւ առողջարարը։ Գեղեվազրկի, Երան։ Եվ իհարկե, եթե դուք տարապում եք եւ սիրում եք դիետիկ սնունդ դուտել, օրինակ, կարող եք օգտագործել Իմպերիա ֆուսը։ Մենք օգտագործում ենք Իմպերիա, այո, շատ համեղ։ Գոհ եք։ Շատ։ Սովոց են։ Լսի, գոտոնակ վերես կտրենք։ Այո։ Բաբական։ Ինչո՞ պատահ։ Այո, բարև ձեզ։ Բարև ճանաք։ Դանակ է պատահել։ Երան, կարտոֆիլը։ Չի պատահել, դանակ է։ Կարտոֆիլը մաքրի, Երան։ Լսվեց հրահան։ Գինին չվերցրեց, բայց։ Ոչ, ես։ Լավ, գինին մեր հերթին։ Երան, ձուկը համեմել ես, նույս աղը, սե բիբար, կարմիր բիբար։ Ոչ, ինչ չի արել ձկան հետ։ Ոչ, ուղղակի կտրտել է նրան 4 մասը։ Գլխատել է, այսպես ասած։ Այո, գլխատել է եւ հավասար, այսպես շարի։ Տարածիր։ Սա ինչ ուտեստ է։ Խոսում ոսկե ձկնի։ Դա վերջում։ Ահա վերջում, լավ, բարի։ Իսկ պետք չէ կլպել կարտոֆիլը արդյոք։ Չէ, պետք չի, մաքուքը։ Երան, դա որ դնես կաստրուլայի մեջ, հա սոխն է, նորից կկտրատեց, էլի կիսալուսաձև ու կշարեց։ Լոլիկ դնեմ, լոլիկ դնեմ անպայման։ Լոլիկ եւ վարունգ։ Վարունգ։ Չէ, վարունգը չէ, լոլիկը։ Լեչոն չմոռանաս, Երան։ Ձուկը չի կարում ասի, բայց նա վիրավորված է։ Քանի որ նրան չեն համեմում։ Պետք է մի քիչ համունքները ձուկը ուտի, որ համեղ լինի։ Հիմա կուտի։ Փիսան գնա ձուկ ուտի։ Մաքսիմում միլք, ընտրում ենք վերել մեզ կարմիր պղպեղ։ Դուք ինչ ուեք զբաղվում, Սեդա։ Ես ֆիզարսակուրտի մեջ եմ։ Ֆիզարսակուրտ, այսինքն դուք մայրիկ եք։ Այո։ Ուրա։ Երեխաների մայրիկ։ 3 երեխա։ Այո։ Օրերից մի օր հանդիպեցին 3 երեխաների մայրիկ եւ 4 երեխաների հայրիկ։ Եվ եկա մաքսիմում միլքը, մաքսիմում մեզ կարմիր պղպեղ է պետք, աղացած, շատ կարևոր է դա։ Եկա գշուկը։ Բարև։ 3 երեխաների մայրիկ, ուրեմն դու գիտեք, գիտեք թե ինչ է պետք երեխաներին։ Շնորհակալություն։ Հանգստացնելու համար, կեցես, այդքան է ճիշտ։ Իսկ դու ուզում ես ամուսնանաս։ Հիմա մի բան է կարա թափ, ի՞նչ անեմ։ Ոչ։ Այդպես, այդպես։ Այսպես։ Եվ այսպեսով մաքսիմում մի հատ տեղական կտացրած Երան, այնպես լծրու, որ ինքը կարտոֆիլը շնորհակալություն, շնորհակալություն։ Սա էլ է մեզ տալիս։ Շնորհակալություն։ Հիմա ձուկը համեմի։ Ձուկը համեմեցիս էլ։
ապրես։ Եվ շատ կարևոր ևս մեկ փաստ, մանրամասների Մաքսիմ Միլկի մասին կարող եք իմանալ նրա Facebook-յան էջում։ Երան 12 րոպե ժամանակ ունեք։ Ընդամենը, ընդամենը շատ կարևոր է։ Երեք երեխա ունեք, ամենամեծը 8 տարեկան աղջիկս, Էլենը։ Դավիթը 3.5 տարեկան, իսկ Ալեքսը 10 ամսական։ Էլեն, Ալեքս եւ Դավիթ։ Այո։ Ամենափոքրը փաստորեն 10 ամսական։ 10 ամսական։ Այո։ Բարի։ Ինչ եք կարդում երեխաներին քնելից։ Թե երգում եք։ Հիմնական երգում ենք Թալինի երգերը։ Ջան իմ գնդակ, իմ գնդակ, կանաչ կարմիր կապուտակ։ Դա իմ բալիկների երգն է իհարկե։ Թալինի։ Այո։ Ինչ երգի է երգում ես։ Ձկնիկ լող դու լողարա, դրսի որսը թողարա։ Պաստորեն ձկնիկ ձկնիկ լողարա, դա Թալինի երգ։ Դրսի որսը թողարա, շատ լավ է։ Այդպես տարատիր Երան, այդպես։ Այսքան հերիքա թե մի քիչ։ Մի փուճուր եմ լցրու։ Դրսի որսը թողարա, իջի ջրի հատակը, միջև կանցնի վտանգը։ Ջուրը պետք է ծածկել ձկիկի։ Այո։ Իրանուհին, ջուրը պետք է ծածկի։ Ջուրը մեծա, որ ձուկը ծածկի, այո։ Ձկնիկ, ձկնիկ, լող արա, չեք լսում Թալինի երգը։ Արխային լծրու Երանուհի։ Մամա ջան։ Նայեք, նայեք ինչքան չի ծածկի, կեսը չկա։ Երան, այնպես արա, որ ծածկի։ Սեդա, պետք է ջղայնանա կստում արդեն։ Դե լուսում ամուսնանա։ Խոհանոցը մեծպես է պատրաստելու։ Ինչն լավ։ Ինձ թվում է նորմալ էր, որտեվ պարտադիր չի ջուրը փագի ձուկանը, որ էփի։ Ոչ, նա պետքա։ Մի քիչ իր գոլոշիով էլ ձուկը էփումա։ Ոչ, նա պետքա ջուրը ծածկի, որպեսզի ամբողջ եփվի։ Բապ, դապնու տերև։ Դապնու տերևը Երան։ Դրել եմ, սև բիբարը դապնու տերև է։ Ուրա։ Մեջնա։ Մի հատ սև բիբար են տեսնում։ Չէ, մի հատ չէ։ Երկու հատ տեսա։ Բլթումա տակից դուս են գալ։ Գլումովն ասաց չէ գցել, հա։ Գցել եմ, գցել եմ։ Բայց նայեց, ինքը մի հատ տեսա, բայց տակը կարելի։ Հա։ Հա, կարտակ։ Երեք հատ գցել էի։ Ապրես։ Արագ շարժվի Երան։ Արագ։ Դիթայուղը։ Այդ։ Ռուսական բլագո դիտայուղ, այո, տականա մի փոքրել ավելացնում, մի փոքր։ Ռուսաստան դաշտում ամենաշատ վաճառվող բլագո դիտայուղ ավելացնենք։ Բլագո ձեթը պարունակում է վիտամին A-ը եւ խնդիր չունի ամուսնության հետ, որովհետեւ բոլորը նրան սիրում են եւ ուզում են տանեն իրենց տուն։ Թարխունը մոռացել է։ Չէ, թեպետ դա վերջում, որպեսի համար։ Եթե դուք ուզում եք շայել ավտոմեքենա կամ 100-ից ավելի արժեքավոր նվերներ, գնեք բլագո ձեթը։ Եվ միջև հուլիսի, միջև հուլիսի 15-ը պետք է հավաքեք 15 պիտակ, ապրիլի 12-ից միջև հուլիսի 15-ն է, ակցիան, երբ որ հավաքում եք ձեր պիտակները, դրեք մի կողմի վրա 15 հատ, եւս ուրիշ 15 հատ, եթե ուզում եք վերադառնաք տուն 15 ավտոմեքենաներից մեկով, կամ հարյուրավոր նվերներից արժեքավոր մեկով, ուրեմն ամսի 15-ին չմոռանաք ժամբեկին լինեք Արշակունյաց 127 կոտրա 21 հասցե։ Կարա դրան մանր կուբիկներ անի։ 15-ը բլագո ձեթի պիտակով եւ ձեր անձնական տարբերություն չկա։ Ուֆ, երեխեք, սոված մնացինք, ոչ մի բան չհասցրեք։ Լսինը ռոպե կակ հասցնան։ Չեն Սա ուղակի sense մատնվում է մոռացության։ Ոչ, մեկ-մեկ նայեք, խոսացեք նրա հետ։ Նա ժամանակ ունի։ Ով ժամանակ ունի։ Ոսկե ձկնիկը։ Երանուհի։ Ներեք։ Մեկ-մեկ ձեր դիմասնայ քնտրում եմ։ Կներեք։ Որոքման ջրի նման գնում եք sense։ Չեք նայում։ Պետք է արագ աշխատենք այնտեղ, արագ։ Ընթանուր մի հատ արա։ Եվս մեկ անգամ մեր ջրի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դանակը սարածում է ինչ եք ուզում։ Ահա որ։ Սոված եք։ Կարող եմ տալ։ Պասում եմ այդ ցուկը սարքեք ուտենք, բայց չեք անցնում։ Ոսկե ձկնիկը դուք մեր փսիկո երազանքն է կատարվի։ 6 րոպեից կուտեք։ 6 րոպե եւ պատմում եք, որ փսի ձե երազանքը կատարվի։ Դուք ո՞ն եք երազանք։ Ինչ երազանք ունեք։ Ջախնիկան։ Արի դե։ Սեդա խանգարում են ոձես հատուկ։ Խնդրում եմ, անցեք ձեր։ Լավ, գնամ։ Գրացեք, մի քիչ էլ համբերեք, հեսա ուտելու բան կունենք։ Ապրես Երան ջան, արագ մենակ։ Ապրես Երան ջան։ Թեկուզ անհապաստ լինի ոչինչ։ Դուք պետք է գնաք զեյթունը բերեք, հիշեցնեմ ձեզ։ Սեղմեք խուճապի կոճակը, վազեք։ Վազի, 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 վազի։ Սարքեց, սալատն է սարքեց։ Կողոսի։ Չէ, ես կբացեմ, գնա դու։ Գնա, ես կբացեմ։ Ուհ։ Այն որ աղցանը արդեն սարքել է, մնում է ձուկը է, ֆիփսիո ուտելու ենք։ Մի հատ ձուկը նայիր։ Եթե աչքը դուրս է եկել, ուրեմն նա արդեն պատրաստ է։ Աչքը նայենք։ Ամուսա հոտը։
աչքը նենց է, որ չի երևում, ի՞նչ անենք։ Երանի գխատած։ Երան, պետք է աչքը գտնես, ձկան աչքը։ Հեսա աղ դու ձկան աչք խոսքերով Երանը քցրեց կացային մեջ։ Երան։ Ասա, ըհն, դու կանաչին ես մոռացել, կտրատիր։ Թորխունը։ Բոլորը գիտեն, որ մարդկանց պետք է առասարակ վիտամին դ։ Դու կարա նայ, երեխաներին շատ։ Մեջտեղից այդպես կոտրի ու դի ձկան վրա։ Եթե դուք ուզում եք լինեք առողջ եւ լինեն առողջ ձեր երեխաները, ապա մանկանալի վիտամին դ, որը որ արտադրված է Հայաստանում եւ ձեր երեխաները լինեն առողջ։ Վիտամին D 3 տոնուս հրաշում է կալցի եւ Ինչ կանաչի համեմ, խառը կանաչի։ Ունենալ պետք է օրական 1 անգամ ուտելու ընթացքում վիտամին D 3 տոնուս արտադրված է Հայաստանում։ Ձեզ տալիս եմ կուտակային քարտ։ Չեմ օրես տեսել։ Շնորհակալ եմ շատ։ Եթե ձուկ է վենա, ուրեմն կհասցնեմ։ Դե հա, բայց սալատները պատրաստ է։ Հա, ապսեմ ես լացնած եմ։ Ձկան աչքը գտել ես։ Այո, այո, հելել էր։ Ուր էր, թե չի կարի այդպես, դուրս էր եկել։ Դուրս էր եկել։ Դուրս էր եկել։ Երան 2 րոպե ժամանակ ընդամենը։ Բայց ինչա հասցրել ամեն ինչ երեխան։ Կանաչիներն ամեն ինչ մեծ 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 մեծ։ Երան, մի հատ նայ այդպես կարտոֆիլը պատրաստ է։ Եթե կարտոֆիլը պատրաստ է, դուք կարտոֆիլի աչքը դուրս է եկել։ Ոնց մի հատ դանակ ցակի, ինչ ես անում քթալով, կամ կծի։ Հո, եփելա։ Տեսնեմ գծկնիկը ինչ կասի։ Ամեն մի ապսեի մեջ մի կողքի վրա դնում է ձուկը, կարտոֆիլը, վերջում էլ մայոնեզ։ Փոքր գտել եմ դու։ Ինչ մայոնեզ։ Չէ, դուք Չէ, մայոնեզ ավելորդ է։ Համոզված եմ։ Չէ։ Լիմոն է պետք դնել ձկան հետ։ Դա արդեն ձկան հետ։ Ուրա։ Երան, դու լիմոն գցել ես մինչև։ Երան, 1 րոպե, երան։ Լիմոն չի գցել մեջ երեխեն։ Շնորհակալություն։ Քեզ մոռացիր։ Սպիտակ դիոբաս պետքո յետևից չի գա։ Կողքը գտնեմ, ոչինչ։ Բա կողքը ի՞նչ կողք։ Երան, արագացու, երան։ Երան, ձեռներով չվերցնես։ Չէ։ 1 կարտոֆիլ։ Կամած, կամած, կամած։ Կհասցնես։ Ինչպես կասեր մամաս։ Տեսքը կարևոր չի, կարևորը համը տեղը լինի։ Այո։ Ձուկն էլ այդպես կարտոֆիլի կողքը դիր։ Կամ վրան։ Չէ, վրան չէ կողքը։ Աղցանը սխալ արեցինք, պետք է լցնեինք ապսեի մեջ։ Մի հատ լրի ողոլ բաղադրիչները խառնենք, նոր լցնենք, բայց մենք ախր ժամանակ չունենք։ Քանի որ ժամանակ չկար, ապրես։ Ես ապրեմ ես, ասում եմ։ Մալացեց։ Երան, Երան։ Հա։ Երան, վարքյան ժամանակ, Երան։ Երան, մայոնեզ։ Երան, մայոնեզ աղցանի վրա մի փոքր ավելացրու։ Աղցանի, դիցված ասեք ջուկիկի։ Ոչ։ Բայց աղցանի վրա էլ պետք չի։ Մի փուճուր, Երան ջան։ Անունդ ի՞նչ էր։ Երան, հա։ Երանուհի։ Մոռացել է անունդ ողքուդ։ Երան, 35։ Երան, Երան։ 34, 33։ Պայաման։ Հա 30 վարկյան ունես։ Մանեզ, մանեզի պահ դու կտես, ես մանեզ չեմ ուտում։ Լիմոն։ Երան, արագ-արագ լիմոնը կիսալուսնաձև կտրատի։ Ուրա կիսնա, դա կիսալուսնաձև։ Լիմոնը կիսալուսնաձև կտրատի, դու բերել էսպես կլոր կտրատել ես։ Երան 15, 14։ Դե փորձի մի հատ։ Դու հաստատ ամուսնացած ես։ Ի հաստատ, հասցրեց, մոլեդեդ։ Համտեղնա։ Հա, համով ապրես։ Ինչ եք, մայոնեզ կերար։ Ոչինչ։ Ձուկ կեր, ձուկ։ Էփել այն ձուկը։ 3, 2, 1, Երան։ Մի օր երեքին դու հաց ծոծ։ Էփել այ Երան։ Մի քիչ ալանիա։ Բայց ձուկը ալանիա է։ Մի քիչ ալանի էր։ Ոայ, ապրես դու։ Աստված իմ, մենք էլ հոսում ենք էլը։ Որն է տանում հակառակորդ թիմին։ Հակառակորդ թիմին տանում է։ Պատրաստ եք ողջույն։ Սա։ Տար։ Սա է շեխուալ են փաստը։ Մոլադեց։ Չեմ հավատում։ Բարև ձեզ։ Ես սպասեցի, բարև ձեզ, որ կսարքեք։ Կարտոշկեն, բա ինչի՞ է մի հատ։ Մի հատ։ Ես շատ սոված եմ։ Բարյախորժակ։ Մերսի։ Դու պատրաստ ես։ Ես հա դու։ Ես չէ, չեմ պատկերացնում, տեսակ, ձուկը ախորժելի է, կարտոֆիլ առանց կլպած։ Լավ, դե ձեր մաղթանքները շեֆ խոհարարին։ Բարյախորժակ։
Ոսկե ձկնիկը շատ լավ բան է։ Բանեջան, դույ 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 դույ։ Ինձ թվում է, որ արդեն խոսքերը ավելորդ են, մնում է միայն սպասել։ Այո։ Չես փորձում։ Փորձում եմ, սոված եմ, ոչ եմ փորձում։ Լուրջ է վելա ձուկը։ Բաս ես մի հատ հարազատ կանաչքից։ Չէ, ինձ թվում չէ, որ չի եփել։ Ոնց որ եփել է, բայց համով չի։ Ձկից փորձի։ Կարտոշկեն համովա, բայց ալանիա կարասուպես։ Ես ճիշտ ասած, այս իշխանը չեմ սիրում ընդհանրապես։ Դրա համար ինձ դժվար դուք կա։ Մենակ խորոված է իրա, բայց իմ պապայի սարկած։ Չէ համով էր, ապրեն, լավ սարկել են, հա դե համով է։ Ինձ դուր չեկավ։ Դե հիմա դուր չեկավ, ոսա եկավ։ Ես չեմ ուզում խոպեմ իրանց, համով չէր բապշի։ Լավ էր երեխիկ ջան, ապրեք շատ։ Մի բարի անձնակացում, այլ է, մի բարի։ Լուս ոք է որ է լապ էր։ Լավ չիք ուզում ամուսնանա, կարել է դրամար ասել, չէ որ լավ ասարք է։ Գիժա, ապրելի համար, ինչ ամուսնանալ։ Ողջույն հարգելի հեռուստատիտողներ, ինչպես եք, ես շատ լավ եմ ու ոչ չէլի, տենց կամանց-կամանց պատրաստում ենք համտեսենք առաջի ուտեստը, տեսնեմ ինչ եմ պատրաստեմ ես ամերեսում, 3-2-1, ահա, ճող, վերջապես, ունենք ձուկ, ես աղցանի ինչի ունենք ստը չգիտեմ, տենց մի քիչ խարաշփոտ վիճակա, բայց ոնց որ խաշած ձուկա, կարտոֆիլ, պամիդոր ու տենց մի կերպ այնի մասա ձև է, սենց վեցրել են, կտրել են, կցել են, սոսն է սենց բրեն, գնացել է։ Լավ, մի հատ սկսենք ձկից, տեսնենք նորմալ է ֆելա թե չէ, հա, ոնց որ կարկին է ֆաց, հա, սա իրա քուշը հանգիստ հելում է ես նաև, մի քիչ առողջ սնունդ։ Շատ լավ է ստացվել, գիտեք, շատ համով է ստացվել, ընտիր ձուկ այլ է, հիմա եկ չէ դես կարտոֆիլ, ես կարելի է փորձել։ Ասելու տեղ չեն թող, ամեն ինչը շատ լավ է։ Այս սալատը որ չէ դեր, հաստատ ավելավ էր, բայց դե եկ չէ կարելի է ստացել, հետ է կա, մեր ընկերները։ Բանջասի, լավ է, սալատը անիմաստ այն կարծիքով, եթե չէ ինքը շատ համով է ստացվել։ Այսօ, գնացինք երկրորդը, երկրորդի գործը լավ բարդ է, տեսնենք ինչ է ստացվում, շնորհակալություն։ Կողիներ արտադրված միայն մրգերից։ Լուսինեն եւ Աննան արդեն ստեղ են, Լուսինեն մի քիչ կարող եք ինձ մոտենալ, որ Խեղճ հայացքով մի նայի։ Գախնի բաղադրիչը բաց այտենք, ինչի՞ խեղճ հայացքով նայում, ինչի՞ց եք վախենում։ Չգիտեմ ինչ լինելու։ Չգիտեմ, դու ասա քեզ։ Տանամ, փոխեք ձեր հայացքը խոզուկի մեջ։ Ես չեմ սիրում խոզի մեզ։ Դու խոզի մեզ չես սիրում։ Չէ, նուրջ եմ միակ միսնը, որ չեմ սիրում։ Ուտում եմ, բայց նրջ չէ, որ սիրում եմ։ Պատրաստելու ենք ժարկո։ Ժարկո։ Այո, լուս։ Ժարկո ռուսերեն նշանակում է շոք է։ Դե ի՞նչ է կոչվում։ Ահա, վերջում մի հատ տարեկա, չեք ասում դա։ Ժարկո է երևի։ Ժարկո եմ ոսնա։ Եվ վերջում է։ Ժարկո ենք սարկո։ Ժարկո։ Հա։ Օկեյ, պատրաստում ենք շոքե։ Շոքե, շոքե։ Ես տենց եմ իրան որոշել, որ իր անունը պետքա տենց լինի ու վերջը։ Վերադառնանք մեր խոզուկին։ Խոզուկի միս պատրաստում ենք ժարկո, շատ կարևոր է, 1 րոպե ժամանակ ունեք, որ բերեք այն ամեն ինչ, պետք է մի հուզվեք մենակ։ Չէ, հիշեմ։ Հիշեք, հիշեցիք, վեր հիշեք, խնդրում եմ։ Վեր հիշեմ։ Ինչ կա ժարկոյի մեջ, Ժ, Ա, Ռ, Գ, Օ, այդ 5 տառը հիշեք։
են հեջ վերջ։ Երեք ու չորս կես գնաց։ Լյուս բերում ես մի հատ սող վերևումա։ Լուսում բաբշե չի։ Լյուս։ Հետո։ Այդ բիբան ենք։ Ինչ օրեն գնումա բեր։ Հետո ան շուշուտ ասա։ Հերիքա էտի բեր, բրոկոլին վերևումա։ Բրոկոլի։ Հետո աղ բիբար ինչ են բերում։ Աղ բիբար այո։ Անտեղ չամիչ ունենք, չամիչ։ Ժարկոյի համար։ Հետո։ Ձեզ ան ձեզ պետք է։ Կուկունուս։ Ձեզ կուկունուս։ Կուկունուս այո։ Հետո։ Այելո հյանալի դիտարկով։ Սառնարանի մեջ։ Ինչ։ Անանաս պետք է։ Անանաս։ Անանաս հետո մայոնեզ։ Մայոնեզ։ Հետո կանաչի երևի։ Հա, մեկ է կանաչի։ Կարտոֆիլ պետք է ժարկոյի համար։ Պետք է։ Բա չի կասեմ։ Կարտոֆիլ։ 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 Մանեկ Երկուած վեր Երիկա, ուրիշ ուտ պարկյան էլ ինչ։ Չոչ է երևում։ Հաստա, տել ինչով համ որացել եք։ Ինչ ենք մորացել չէ։ Չգիտեմ, երեկ, երկու, մեկ վերջ։ Եական չէ։ Մենք ոչ մի բան չենք մորացել, ապրիմ ակցիկը։ Ու ապրեմ ես, որ հիշեցի։ Ժարկո պատրաստելու համար մեզ հարկավոր է իմպերիա վկուսը յուղ, բլագո ռուսական ձեթ, հիանալի այելո, հայկական, ինչպես կասեր փոքրիկ տղաս կուկուլուս, եգիպտացորեն, խառը կանաչի, խոզուկի միս, տարբեր համեմունքներ, չամիչ, բուլղարական պղպեղներ, կարտոֆիլ, սող, մայոնեզ, կոնսերվացված արքայի խնձոր, կտրտված եւ խուճուճ, ինչպես Լուսինեն, բրոկոլի։ Կեցեք, ոչինչ չեք մոռացել։ Խոհանոցային աստվածները ձեզ տալիս են ուտեստը։ Եվ աղցանը ստերևութի, հա, աղցանը։ Այո։ Ուտեստը եւ աղցանը պատրաստելու համար 22 րոպե, 2 վայրկյան։ Եղեցիկ թիվ է։ Այո։ Երազանք պահենք։ Ես 22-22։ Ինչի համար երազանք։ Դե 3 հատ նույնն է։ Ես սիրում եմ 22 թիվը։ Եթե 3 հատ նույն թիվ։ Նույն թիվ։ Իմ ծննդյան օրն էլ է 22-ս։ Մենք եթե, ա, կարող եք նայեք, այելո, 2 հատ լեյ կա մեջ, կարող եք երազանք փոխել։ Էմորի։ Նայեք, մի հատ տղա 2 հատ աղջիկ, կարող եք երազանք փոխել։ Դուք պահեք։ Ես պահել եմ։ 2 հատ աղջիկ։ Նայեք, ընդամենը 1 կարմիր խոճապի կոճակ, երազանք փոխենք։ Երեխե։ Լավ, լավ, օքեյ։ Չենք մոռանում չեմ անենք հավաքվել, երազանքները պահված են։ 3 ու 4 կես գնաց։ Ինչից ենք ինչ են բերում։ Թավաբեր։ 2 թավաբեր։ 2 թավա շուտ։ Կտրատում ենք ինչ որ։ Այո, իհարկե։ Այս խոզի փակամիսը կտրատում։ Ինչ են բերում։ Տախտակ դանակ։ Կտրատում ենք դանակ։ Խոզի փակամիսը։ Կան դանակներ բերեմ։ Գնանք օգնենք։ Չէ։ Գնանք օգնենք Երան։ Չէ։ Ինչի։ Իա։ Չէ։ Ահա ձեթ մի քիչ։ Բայց ռուսական ձեթ եք օգտագործում, այո։ Մետալ մի քիչ չէ լցրու մի քիչ է չէ մի քիչ է յոկա վնասի մի քիչ է վայ մի լսի իրա ի՞նչ տարած սա սուպը պատրաստենք ան միս ոնց եմ կտրատում բայց նու բլագո ձեթը երբեք շատ այո բլագո արևից մի մասնիկ ձեր խոհանոցում ասացին կարև հիշեցի ասացի որ ունենք նաև վիտամին D3-ի տոնուս վիտամին D3-ի մանը կտրատի աննա շատ կարևոր է սա դուք սա ձեզ Սա ձեզ ձեր ընկերուհուն, սա բարձրորակ վիտամիններ են արտադրված Հայաստանում, ասեմ, որ եթե դուք ունեք ձեր օրգանիզմում կալցի կամ ֆոսֆորի պակաս, առանց վիտամին D-ի կալցի եւ ֆոսֆոր ձեր օրգանիզմ չի սինթեզվում։ Հասկանում եք, չի հասնում ձեր ոսկորներին, ատամներին։ Պետք է ունենաք վիտամին D, որ ձեր կալցիը եւ ֆոսֆորը, որը սնունդի հետ ստանում եք, հասնի այնտեղ, որտեղ չի հասնի, այսինքն ոսկորներին եւ ատամներին։ Ին նպաստում է նաև իմունային կարգավորմանը։ Մեծ, որ մսի չափին։ Միարթային համակարգի ֆունկցիաներին ամեն շատ պետք է ըստ երևույթի դա եւ բարձրացնում է օրգանիզմի էներգետիկ պոտենցիալը։ Օրական 1 անգամ ուտելու ընթացքում վիտամին D։ Կարելի է։ Չի օգտագործել։ Ինչո՞վ եք զբաղվում, Աննա, բացի Լուսինեից կարգադրություններ։ Հետն եմ ավելացնում։ Մի հատ խառնի էլի ես միսը։ Բերբեր արագ խառնի։ Բերբեր, հիշեցինք բերբեր ցեղերը, որտեղ են ապրում նրանք։ Բերբերները, արաբական ցեղեր են։ Կարտոֆիլ ավելացնում։ Բերբերստան չկա այդպես, բան Սահարա, Սահարայում ապրում են։ Կարտոֆիլ ավելացնում։ Ուր ավելացնում։ Նեմ ավելացնում։ Հա, այդ մասին։ Համոզված եք։ Այո։ Կարտոֆիլը ավելի շուտ է դառնալու, քան Ինչ եմ ավելացնում, սոխ կտրտել։ Սոխել, ամեն ինչ ավելացնում, չամիչ։
Գորնը շատ էր խանգարում, այն որ փորձում էր անընդհատ խանգարել։ Գորջան, խնդրում եմ, մի խանգարեք։ Չէ, դու խանգարում ես, չէ՞։ Դա ուզում ես հարց տվես, ինչո՞ւ ես զբաղվում։ Ինչո՞ւ եմ զբաղվում։ Մոդել եք, դերասանուհի եք։ Մասնագիտությամբ հագուստի մոդելավորով դիզայներն եմ։ Եվ չեմ աշխատում մասնագիտությամբ։ Աշխատում եք աշխատել, աշխատում եք։ Ներկապային չեմ աշխատում, բայց ապագայում կամ պլաներ, երազանքներից մեկն էր, հայ իդեպ։ Պլաներ։ Անսոխը ոնց եմ կտրում։ Իրան սենց երկարությամբ կտրտնի լուս։ Երկարությունը որն է։ Չէ, չէ, դեռ չէ։ Իրան սովորական ոնց է սոխը կտրտում, չէ։ Հիմա սրա համար չգիտեմ ոնց են կտրում։ Լուս ջան։ Լուս ջան, գժվել ես սովորական սոխը ոնց ես ուզում կտրել։ Չէ, չէ, լուս։ Այն մի խոսք կտորը որ կա, նայ, լուս, մի հատ դիլոմ եմ լսի նոր։ Ջան, բուտուր կտորը այսենց բարակ, ես կտրեմ։ Լուս, հակեք որտեղ ձեր մատերը որ կտրվեն, արդեն արդեն մի Արի գնանք օգնենք էլի։ Արի։ Չէ, սա թող սորքեն։ Արի գնանք օգնենք։ Չէ։ Լավ էլի։ Արի գնանք գինի բերենք։ Դե գինին ընթացքում, բայց գնանք օգնենք։ Բայց ինչ օգնեն։ Բայց դե արդեն դիթայուղը արդեն վառվում է, գնանք գոնե միսը թող սարքի։ Կտարտի բրոկոլին։ Բրոկոլին։ Այո։ Այս խոճուճ սիրուն մասերը։ Աննա, բան ինչու եք զբաղված ամբողջ օրը, որ չեք աշխատում։ Գիրք եք կարդում։ Ա։ Ինչ եք կարդում։ Գիրք չեմ կարդում։ Պարզը, ասում եմ, նա էնցիկլոպեդիան, ասում եմ, որ էնցիկլոպեդիան, ասում եմ, էնցիկլոպեդիան, ասում եմ, այդտեղ ո՞ր, մեն։ Սիրուն մաներ կտրտի։ Այս մի թավայի տակն էլ միացրու էլի։ Դու գնա գինին բեր, ես բաժակները։ Չէ, գնանք օգնենք իրանք։ Թող սարքեն իրանք իրանք ձեռը, ավելի շատ խանգարենք կան կօգնենք։ Ինչ գիրք եք կարդում այս պահին։ Կարդում էի Ռաֆու Խաչագողի հիշատակարանը, վերջացրեցի, բայց շատ տխուր վերջացի, կարդացի, որովհետև շարնակությունը ինձ հետաքրքիր էր, նու շարնակությունը պետք է կարդամ արդեն կայծելում։ Առաջին անգամ էի կարդացել Ռաֆի։ Դպրոցական տարիներին կարդացել էի, բայց չէի հիշում, հիմա ավելի հետաքրքրությամբ էի կարդում։ Հետո համար Ռաֆի։ Չէ, ինձ համար Խաչագողներին եմ բացահայտել, Ռաֆու կայծերնով ունի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Սեդա նորից ձեզ օգնեմ։ Չէ, բավին խանգարել։ Այն որ իսկ Պուշկին սիրում եք, կարդացել եք Պուշկին։ Պուշկին։ Ալեքսանդր Սերգեյի։ Ինչով օգնես։ Я вас любил. Любовь ещё быть. Ну, Հերիքա, Հերիքա, էդի լծու։ Լծում երևի վերջում ենք։ Գիտեմ, գիտեմ ոնան ինչ։ Աննա, սոխը լցնեմ թավայի մեջ։ Այդ սոխը մի չէ, էդի լավը չի։ Այն որ սենց կա, էդի երկարությամբ կտրտի սոխը։ Այս երկարությամբ ասում, երկարությամբ։ Կիսնա լուսնա, դե։ Երկարությամբ կտրտի։ Աղտակի վրա դրեք ու սիրուն երկար կտրտեք։ Այո, այս բոլորը։ Բոլորը։ Լուս, էդի կամերաների եթեում աշխատող տղաները, ռեժիսորը, այս մարդիկ, ես հավակնում եմ, որ դες ներվայնացնեն։ Սովորաբար սիրում եմ, որ խոհանոցում մենակ եմ լինում, որ ինձ չեն խանգարում։ Ճիշտ է ասում։ Բայց քանի որ ինձ խանգարում էին կողքից, հաստատում եմ։ Չէ՞ լուս։ Այո։ Դրա համար ես ներվայնանում էի։ Բայց սովորաբար պետք է անայեն պետք է փակե։ Այսօր հիմա փողբերները կտրտի երկարությամբ ավելացրու բրոկոլին։ Աննա ջան, երկակիտան դասաձևը սոխը լցնեմ։ Հեղուկ անջուր։ Ցալեցեմ էստե։ Հա, երկար մենակ երկարները, վսյո։ Սենց լցնեմ թե կտրտած։ Լուս սենց մեջտեղից քիսի մի հատ։ Լուս կնի մի քիչ զրուցել։ Չէ։ Ես այնտեղ գործ եմ անում, դու գորի հետ խոսում, չգիտեմ, գորգրում։ Մի չես հասկանում, ես ինչ եմ գորում, ասում եմ, Աննա, մի հատ ասա ինչ անեմ։ Հա, դու։ Աննա, մի հատ ասմանեք, սա ինչ ա գրված։ Ժիտի ուգը ո՞նց է հայերեն։ Հեղուկի ուգը ո՞նց է։ Հիմա ասում են երեխուն կանգնացնում են ուժ։ Այ։ Անկյուն։ Անկյուն։ Հեղուկ անկյուն։ Աննա մի շեղվի։ Ես կփրկի հեղուկ անկյունը։ Աննա ջան, այստեղ ինչ են ավելացնում։ Դու ասա ինչ է պետք անել։ Վերջում է հիմա։ Ուրեմն կլոր բաժակ առանց անկյունների անպայման։ Ես ո՞նց եմ ասում, եսի ո՞նց եմ անում։ Հայք, վերցնում եք կլոր բաժակ առանց անկյունների։ Վերցնում եք մեջը ջուր։ Դեղինն էլ կտրի լուս։ Ուղղակի ջուր եք լցնում։ Մի քիչ դեղինից։ Մի քիչ դեղինից։ Լավ, այսօր դեղին անկյուն եք օգտագործում։ Սա մանկական դեղին անկյունն է։ Հեղուկ։ Վերցնում ենք քազարագույնը։ Սրա մեջ էլ ինչ ենք լցնում։ Քազարագույնն է։ Լուծում ենք։
Իմիջած եթե լուծում եք, կարող եք օգտագործել։ Անելու ենք, վերջում։ Լուծում ենք, որ լուծենք։ Ես շտապում եմ։ Խառնում ենք։ Բաբոն, բաշուտ ասեի։ Բոլորը խառն։ Ուզում եք մաքսիմ միլքին եք անջեք, որ քեփ արի։ Ահա։ Եմ որ մի անաչում եմ։ Չի օտագալի։ Չէ, չէ։ Նայեք ինչ ակին օտագալի։ Եմ որ ինձ պետք է իմա։ Ուզում եք խմել։ Սովորը շուտ լցրեցինք։ Չէ, լուս, թող իրան կամացածու իրան։ Սրան, սրան, հա։ Գազը կամացածու ու թող ինքը պետք է։ Հեղուկ անկյունը մաքրում է օրգանիզմը թունավորումների ժամանակ։ Հերիքա, փսիո, թող կապայի։ Ալերգիաների ժամանակ, դիսբակտերոզի ժամանակ, աղիքային ինֆեկցիաների ժամանակ։ Հակաճիճվային բուժման ժամանակ եւ ամենակարևորը գեղեցկուիներ օգտագործելով այս հեղուկ անկյունը դուք կարող եք դերաբովել բոլոր անկյուններում, քանի որ նիհարում եք։ Նիհարում եք։ Ես ուզում եմ չաղանալ։ Ակտիվացնում են նյութափոխանակությունը։ Մենք բան առաջարկեք մի քիչ չաղանալ։ Չաղանակ։ Հա։ Չաղանալը պետք է հաց ուտել։ Շատ։ Հետո աննա ինչ եմ ավելացնում սրա վրա։ Ուրեմն այս անանասը կտրտի անանասը։ Շարիտ ենք անելու աննա։ Չէ, վերջում։ Facebook-յան էջում դիշի մանրամասները հեղուկ անկյունի մասին կան գրված։ Բոլոր մանրամասները հեղուկ անկյունի մասին։ Այն անանասը որտեղ եմ ավելացնում։ Այդ հեղուկ անկյուն ի՞նչ էր։ Մածը։ Պատկերացնա չէ։ Իրականում ուրիշ ձև էլ է թարգմանում հեղուկ ածու, այդպիսի թարգմանությունը գոյություն ունի, բայց անան ասել է հեղուկ անկյուն։ Իրոք ի՞նչ էր դա։ Ի՞նչ էր։ Ի՞նչ էր։ Երևի վիտամիններ, ի՞նչ էր։ Լավ բան էր, որ գորն էր, ասում լավ բան էր։ Սեդա, դուք եկել եք հաղթելու համար, թե՞։ Թե՞ եկել եք ուխնելու։ Երանուին ամուսնանա։ Քանի, քանի։ Երանուին ամուսնանա, ես իրան հաստատ։ Ես իրան հաստատին։ Իրա համար հաստատ ամուսին կճարեմ։ Հա, փակի բերանը։ Լուս, ի՞նչ եմ անում։ Զարի, ես ուղակի այդ բիբարը ապնա աղջիկները օգնեցին իհարկե ապնակերը։ Մենք ձեզ կզանգենք։ Բացեմ սա։ Հա, Աննա կարտոֆիլը, Աննա կարտոֆիլը կտրատեմ։ Միակ բանը, որ ինձ լրացնում է, դա Այելոյի հիանալի իհարկե։ Խնդրում եմ, Եգիպտացորենն է։ Այո, Եգիպտացորենն է։ Հետո Աննա, էսի պետք է լավ ժարդ լինի։ Հիշեցնում եմ, որ Այելոն դա տեղական արտադրանք է, առանց քիմիկատների եւ կոնսերվանտների եւ Ուրի 70-ից ավելի տեսականի եւ եթե դուք գնում եք տան համար, օրինակ աղցանի համար սա, եւ ունեք տանը երկարել, գնեք մինիմում 2 անգամ ավելի։ Մենք հարցերը դա ենք օգտվում։ Միշտ չի երեքը։ Էլ չենք խոսում զեյթունների մասին։ Որոնք ունեն բարձր յուղայնություն եւ ընդիր համային հատկանիշներ։ Այ ելո արտադրված է Հայաստանում։ Բացեց երեքը։ Երեքը ջան, ապրեք շատ։ Ապրեք։ Մեր հիմա ինչ են անում, Աննա, այս ամառ չի համար ուզեցի։ Չամիչ ինչ եք ուտում տենց ջիգյարը։ Աննա, ինչ չեմ անում։ Հա, չաղանակ, երեգություն, գերեք։ Չեմ ուզում չաղանակ։ Լուս, քանի կիլոգրամ եք։ 50 Աննա, 50 մեկ։ Ես դեզանից համար է 2 անգամ։ 9 րոպե ամնացեք, ասես ինչ անեմ։ Անջատի։ Պետք է ինձ օգնել, ինչի համար ենք եկել։ Օգնելն է։ Նա որ բաց ստացվի, ես քեզ կասեմ։ Բաց չի։ Արագաստի չամիչը լցրել ու Չամիչը պետք էր տապակել մի քիչ։ Նկատի ունեմ թավայի մեջ լցրու ու տապակի։ Ու տապակիչ, տապակիչ չամիչը։ Ինչքանան։ Մի քիչ հերիքա, վсё։ Տապակած չամիչ։ Արդյոք կարելի ավելի վատ բան։ Չէ, ինքը իրականում շատ համով է ստացվում։ Վերցրու։ Էհ, մամայի եփածը ուրիշ է։ Հա պատարակը բերեք ես փորձեմ։ Խիես։ Սոխը լցելա, որնա, սոխը արդեն դարրա սև։ Սոխը ես չեմ լցել։ Հա, բայց ինչի՞։ Էն որ եկավ հարամեց, բայց սխալ արի, սոխը խի այդքան շուտ լցնի վառնեցի։ Եկ մենք են։ Էպելա չէ։ Էսի լավելացնում սրա հա չէ։ Ձեթը չլցնես, էլ լինեն արա։ Եկ, աղը, աղը չկա։ Աղ չի արա։ Լուս, լուս շուտ արա։ Ինչա։ Լուս, հիմա ինչ եմ ամ, սրան չեմ ավելացնում։ Ահա, ինձ ավելացրու, խնդրում եմ։ Ահա, ճես արել։ Ահա, ճես։ Կավելացնես վերջում, կհասցնես արագացրու։ Ուր ավելաց։ Всё, նա իրան լավ խառնում է։ Էլի սկսեցի։ Էլ ինչ պետք է։ Կանաչի ավելացրու։ Ահա, աղցանը ոնց ստացվեց։ Աղցանը կարելի ասել ստացվելա։ Ա եգիպտացորեն ավելացրու կեսը։ Կեսը։ Հերիքա, всё։ Ահ, սեմբիբար ավելացրու։ Շուտ, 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 շուտ։ 6 րոպե ունենք, ինչ շուտ շուտ շուտ։ Դե մենք ուզում ենք հետո սիրուն ձևավորում անենք, որ հասցնենք։ Սալաթյանուն, Աղցանյանուն չէ՞ դրել։ Աղցանյանունը դրել է խուճուճ։ Ի պատիվ իմ խուճուճի համովա, էփելա։ Հա։
Ո՞նց է գտնեն չի գալու։ Ոչինչ չեն կանջատը, եթե չի եփել։ Ես դուք եք կանջատը։ Բանակում եմ ծառը։ Ինչ որ տակ հավտելու է։ Կներեք, որ սկսում եմ։ Սոխը բայց ինչ է, շուտնաց։ Սոխը հանեն, չէ։ Դրանք խանգարեցին, ոչ թե օգնեցին։ Ինչ երկեր եք սիրում։ Մայոնեզ։ Մայոնեզ երկը։ Էդ որն է մայոնեզ երկը։ Մայոնեզ երկն է սիրում ան։ Չէ, դու ասացիր ինչ պետքանամ, ասացի մայոնեզն ու նշանակում էր մայոնեզ ավելացրու, գորնել ասում է մայոնեզս լսում։ Հա։ Էդ նորմալ է։ Մայոնեզ ավելացրու աղցանին։ Ինչ երկեր եք սիրում։ Մանանին բարևել է։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Այո, ռեստորանի քարտու։ Ամբողջությամբ ավելացնում է։ Հա, դուք եք երկրորդ ռեստորան։ Նայած տրամադրության, նայած իրավիճակի, նայած Անձրևային, Անձրևան եղանակ, հա, ռոմանտիկ։ Սենց ռոմանտիկ թաղցո երկեր եմ սիրում։ Որը, օրինակ դա ո՞ն է։ Ում կատարմամբ, լա։ Քանա։ Այդ պահին։ Խորը, ինչ խորը, ինչ է։ Այդ պահին մտնում եմ YouTube, այն որ որը տես առաջինը գնացեմ, որ ստուրա ռոմանտիկ երկա։ Բայց որ YouTube մտնում եք առաջինը։ Всё, ան, հետո ինչ եմ անում։ Դա հիմա եք փորձենք։ Լուսը, նա փոքրիկ էքսպերիմենտ է անում։ Այդ պատ ապսեպ է։ Մտնում ենք YouTube։ Իմ հեռախոսի մեջ այդպես է օրինակ։ Չէ, հիմա նայեք, իմ մտակ, նայեք։ Զաստո Ավեչկին իզ Բիլ Свечникова, իմ մոտ YouTube-ում։ Խոքեի առաջինը։ Միացնեմ ասենք։ Հետո։ Հետո։ Բանարա։ 10 самых удивительных։ Մյաթի խոսում են մյաթիա։ Անտակ ունեցեք։ 10 самых удивительных пенальти в футболе։ А, 3 կատա, այս երեխեսա նայ հաստատ։ Ես երբ եմ լսում իմ YouTube-ն է նա բերում։ Հիմա քո YouTube-ը վերջում որ բացես երկեր, չէ՞։ Հա։ Որ երկը միացնեմ։ Հա տանուն ասեք։ Մուտնանկելը։ Օֆ, մոլոցաս։ Ուշերտեն։ Երկ։ Ալա Պուգաչովա։ Ալա Պուգաչովա։ Ինչ է փոխվում։ Նասա։ Ընկերուիս այդ լսում։ Սիրում եք Հրուստալի երեզոն։ Սիրում եք Պուգաչովա լուսին։ Այո։ Մոդեր թոքինգ եմ սիրում, ասեմ ձեզ։ Մոդեր թոքինգ եմ սիրում։ Մենք երկուսով էլ ենք լսում։ Այո, մամա ջան, ես ի՞նչ կուտեմ։ Ասրին։ Հասրին։ Հա։ Բրցելա ձևավորումը։ Աննա, նա ձեզ։ Մենք հասցնելու ենք քեսը։ Աննա, էլ ի՞նչ եմ ավելացում, սյո։ Ոխպերից կտրի բարակ սիրուն, սենց կողքերով դասավորի ձևավորում արա ինձ ամբիճան։ Ես քնդրում եմ։ Գերել ես։ Ոճապի կոճակը սեղմեն, գնացեք արեք, արդեն 3 հետո գնացեք։ Ճիշտ է, այն որ գոռ ասեք։ Ճիշտ է, ինչ է գոռգոռում։ Ես է կարամ ձեզ օգնեմ։ Կարտոֆիլ դնենք այնտեղ։ Խոճապի մատնվեցի, ուղղակի խոճապի։ Ուղղակի ուզեմ հասկանամ, ինչի ասեք։ Կարտոշկա, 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 փոք միսիկ։ Հա, չէ, էս իրանց կտանենք։ Վայ, լուս։ Կտանք հարարեն, էս իրանց կտանենք։ Նա, էս երեխեն ինչ սիրուն է դնում ամեն։ Լուս, այս էս կանաչից է կտնի, էլի։ Անա, իմ ժամանակից է կտնի։ Կանաչ է կտնի արա։ Դու դժգոհ ես։ Իմ ձևավորումից Աննա։ Ոչ, լուս։ Լուս ջան, կանքով գերել ես։ Լուս, Աննի, նա գոնե ինչ ա դրածը։ Կարտոֆիլ են անի լուս։ Всё, խոճուճի չեմ լսում։ Լսում եմ, ուղղակի այդպես չի ուզում անել։ Ահա, ասել չեմ ուզում անեմ ու վերջ։ Կյանքս գերել ես։ Դու ինձ գերել ես։ Բայց մի տեսակ սիրուն չի։ Ահա, ես գիտեմ։ Եկեք վիտամին D դնենք, սննդի հետ։ Ինչ կանաչատար խունա, սենց երկար թափինք։ Անել ինչ լցնենք։ Թափուն դիր երկար երկու հատ, ոյ։ Ո՞ն է հակառակորդին։ Ինչ կանեմ խշում։ Սա է։ Սա ուրեմն ստեղ երկու հատ վիտամին D։ Հանի։ Սննդի հետ ոնց ունեն, է։ Այդ տվեք ինձ։ Այս օրվանից, այս օրվանից ինձ շատ պետք է։ Ոչ, ոչ։ Խնդրեմ, ձեր ձերքը վերցրեք։ Էմորսիոնտս նավ չի։ Չէ, սա սրտի համար չի վեր։ Ոսկորների ատամների։ Լուս, всё, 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 уже апрес։ Всё? Բայց։ Վերջ, վերջ։ Վերջ, հաստատ տունը չենք մնում։ Այո։ Այո։ Ո՞ն եք տանում։ Փնթի, հա, փնթի։ Ո՞ն եք։ Դուք կանեք ձեր, ահա, սա տանում եք հակառակը։ Հա, սա տանում ենք հակառակը։ Սոխը որ չվառնեին։ Անդեղ կանեք։ Սոխը որ չվառեին։ Բրավո։ Կներեք, երեխայ, դու կներեք։ Բայց մեր ավելի վարեր։ Մեր միան շնորհի դուք
հաղթահարեցի։ Չգիտեմ ոնց է ստացվել, հուսանք լավ է ստացվել, սալաթից։ Սա պետք է։ Վիտամինա, խմեք։ Էս սա կարտոշկա է։ Սա դες յուղոտը դու գեր։ Ձեր մաղթանքները շեֆ խոհարարին։ Բարի ախորժակ, մեզ խիստ չդատեք։ Խոհարար ջան, խոհարար, մեզ կներես խոհարար։ Մեզ կներես խոհարար։ Խայտանակ ենք խոհարար։ Խայտանակ չենք եղել, այսպես դար շատ նորմալ է։ Ռաֆի Պուշկին Դյումա։ Չէ, վերջի տար չենք ասում։ Ռաֆի Պուշկին Ձյում, եկեք ուտենք ժարկում։ Շատ ախորժալի տեսք ունի։ Բայց մի սվառած է, ու շատ քիչ է, ավելի շատ կարտոֆիլն է։ Լավ է փելա կարտոֆիլը։ Դե կարտոֆիլը բնականաբար միշտ լավ է փում։ Բայց մի քիչ աղի էր կարտոֆիլը։ Սոխը վառած է։ Մի սլաննա։ Շատ համեղա, շատ։ Բայց մերն ուրիշ է։ Մեր եփած ուրիշ է։ Մամայի եփածն ուրիշ է։ Հետո շատ հեշտ բաղադրատոմս էր, մերն էր դժվար։ Մամայի եփած ուրիշ է։ Դե ինչ ասեմ, այնքան համովեր չգիտեմ, ասելու բան մնաց թե չէ, բայց համտեսենք երկրորդ ու տեստը։ 3-2-1 Լավ, ոչ չի, ոչ չի։ Էս ինչա։ Ստեղ չգիտեմ, արդեն թունավորում են, թե բուժում են, չգիտեմ ինչ ասենց թողել են ստեղ։ Էս մեր գորի հետ մեր շփվում է, էս գորը գիմանա, էս ինչա ասում, լավ հետո էս։ Ունենք աղցան, բրոկլի, տարբեր բանջարեղեն, կուկուրուզ, աղցանը, հա, աղցանը։ Համտեսը, չո։ Հետաքրքիր էր, մեկ լղոզվել է, բայց հետաքրքիր էր։ Շատ հետաքրքիր համեն ստացա, գիտեք։ Ես ինչ են անում, այսօր ոչոքու ես այսօր ոնց որ հաղթանակ չեմ տալու, հա։ Շատ լավ է ստացվել, այստեղ անանաս էլ ոնց որ ունենք, լավ համեն բռնել, ուստի ինչ ունենք, ստե ունենք միս, կարծեմ խոզի միս, եթե չեմ սխալվում, տապակած, բայց մի քիչ էսի սիրուն չի երևում։ Ոնց որ լավ է։ Մի քիչ աղի է ստացվել, բայց շատ լավ է, գիտեք։ Պրոբլեմի մեջ եմ։ Այս անգամ կոնկրետ ես եմ խնդիրի դեմ կանգնած, չգիտեմ որը որոշեմ։ Այս դեմ եկա, պետք է որոշեմ էլ եսա։ Շնորհակալություն, ինչ որ տաղավար, մերսի։ Всё. Խոհարար, չո, խոհարար, ինձ սիրուն ես պայծա։ Գեղեցկուիներ, պարոն Արմի Ղարախանին արդեն այստեղ է, մեր երկրի լավագույն շեֆ խոհարարներից մեկը եւ հերոստատիտողներն է անհամբեր սպասում են, թե երբ են կիմանալու ով է այսօր հաղթել։ Պարոն Արմի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ։ Լավ չեք։ Լավ, հիանալի, շատ լավ։ Լավ, սկսենք ստեղից։ Լավ տրամադրություն ունեմ, որտեվ շատ համով էր երկուսն էլ։ Լավ, սկսենք առաջին տեստը։ Սա ով է։ Ես։ Դուք։ Ինչ եք ուզում ստանալ։ Անանասը ես արկել եմ, չգիտենք։ Խուճուճ աղցան։ Իմ ազերի պես խոճուճ աղցան եմ ուզում։ Ուղղակի բրոկոլին շատ մանր էր կտրտե։ Իրան իրականում եթե ժամանակ ունենայինք, այսպես պետք է առանձնացնեինք, ոչ թե կտրտեինք։ Ժամանակ ունենք։ Դե, մտածեցինք, որ չենք ասեցինք, որ չենք, մտածեցինք, որ կարող ենք։ Այսի սովորական տապակել եք։ Այո, շնորհիվ։ Ապնայես, մերսի շատ, այո։ Աղցանը շատ համով էր, լավ համադրություն էիք բռնել, շատ համով էր։ Իմպրովիզ էր դա իմ կողմից։ Շատ լավ։ Եթե չներ Այելո եգիպտացորը, ինչ էր ստացել։ Բնականաբար։ Բայց մի բան կա։ Այո։ Էս ի՞նչ։ Դա վիտամին է։ Ես ասի կամ արդեն տեսնեմ, չեմ թունավորվում, արդեն դենն եմ դնում ինձ համար։ Սնունդի հետ պետք է ընդունել։ Որպեսզի չթունավորվեք ուտելուց հետո։ Ես չգիտեի, դու պատկերացնում ես, որ տեղիքի մեջ գտնես դեր։ Ինչ պետք է անել, իմ ստատուսով ի՞նչ կգտնես։ Գորնա։ Իմ օգնությամբ։ Ես եմ գորի վրա բան չի ասել, սա էստեղ։ Ես խմել եմ, նորմալ է։ Ես էս եմ խմում, քանի չէ։
Մի խոսքով, շատ լավ էր անանասը, չամիչը դե գորը չի հավանի շատ։ Այո։ Բայց ինքը լավ։ Համը լավն է, չէ՞, շատ լավ է։ Համադրություն լավ է, էսի ոչինչ։ Ասեմ, երկուսի մեջ էլ թերություններ կա, ասենք սա չգիտեմ։ Բայց էս հերչ է, էսի շատ լավ է։ Հասնենք այնտեղ, դա էլի պարզ է։ Չգիտեմ ինչի եք սալատ դրել։ Չեք իմացել ինչ անել։ Միանգամից աստացվեց, էսել էս աբսենտ դադար կա, կտրտել եք, լցրել եք, միանգամից կողից մայոնեզն եք, դե դերի պարզ երևում է, այսպես չի նայում, էդ էլ էր իմպրովիզ, բայց ձուկը ընտիր էր, ձուկը կարողացել եք շատ լավ ստանաք, խաշել եք, իրա խաշած էր, չէ, նորմալ ստացվել է, կարտոֆիլն է լավ էր, համով էր ձուկը, բայց սալատը, շատ բարդ է, ոտը երկուսը համավորդ։ Հաստոն այստեղ սալատներ արտակարգ, այստեղ տակուտ է։ Ես ուզում եմ ես երկուսին համադրել հետ։ Ուրեմ հաղթել եք բոլորս։ Ես իմ կարծիքով կարամի տենց էլ ասեմ, երկուսը էլ հաղթացեք, բայց դեր մի հոգին ինչպես նաև պարտվողը լինում է մեկը, մեր խաղում համենայն դեպս, իսկ հիմա նվերներենք ձեզ հազնում, առաջին անում է Մաքսիմ Միլկը։ Ինչո՞։ Մաքսիմ, պարում է, տեսնում եք։ Այս ինչ ուրախ ենք էսօր։ Ուրախ Մաքսիմ Միլկը։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Մաքսիմ Միլկ։ Շնորհակալություն։ Խմորեն ենք դուք։ Կարեն խմորեն էլ սարքենք։ Իմպերիա վկուսը հիանալի յուղեր, չմորանակ մեջը որոնել տարեր։ Ես չին եմ դեպտանենք նալուլուս։ Ոչ մեն չինաստա։ Եոտ ուղություններով կարող եք գնալ։ Այելո։ Մենք չինաստա անի։ Շնորակալություն։ Այելո։ Իսո սանը։ Հեղուկ ացուղ կամ հեղուկ անկյուն, ոնց ուզում եք։ Այդ ինչ էր վերջը, ես չի մարդը։ Հեղուկ ացուղ, կգնաք, կգանգնեք անկյուն և կխմեք հեղուկ ացուղ։ Անկյուն, մի ոտի վրա չէ, դու սյակ ջում բրունիս։ Սա նաև բլագույ կողմից, խնդրում եմ բրնել։ Իսկ ողոյ ստեղծնենք։ Այո, ամենա ծանրը դրեցիք ներքև ճիշտ։ Ամենա ծանրը դրեցիք։ Խնդրեմ, ահա, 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 մերսի, մերսի շատ։ Հերթական անգամ հիշեցնում եմ, որ այստեղ գտնվելու համար շատ ջանքեր պետք չի գործադրել, ուղղակի պետք է ունենալ ցանկություն և ժամանակ, որ մտնել և գրանցվել կամ մեր Facebook-յան էջում, կամ Շանթի կայքում պաշտոնական։ Մտնում եք, գրանցվում եք, ձեզ մի քանի ժամից հետո կզանգահարեն և դուք կգաք և այստեղ կմասնակցեք խաղի, կստանաք նվերներ և ձեզանից ինչ-որ մեկը, այսինքն մի զույգը հաստատ կգնա հաղթահարած։ Տեսնենք, թե այսօրով է գնալու տուն հաղթանակով։ Դա-դա-դա-դա, բրնվեք երեխեք, լուսին է դու էլ բրնվեք։ Հակենք աչքերներին։ Հակենք աչքերներին, դա։ Դա թեթև տարեք վա։ Իսկականի։ Դու խոսք տարեք, տարան։ Գիտե, ես գիտե։ Տեսար անդան իսկա թեթև տարավ։ Շնորհավոր երեխ եք։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Համենց լավ է։ Այո, դե ինչ, ինձ թվում է, որ այս կացաները ձեզ կարմիր գույն։ Իրեք հաստատները, ասպետները գալիս են։ Շնորհակալություն, պարոն Ալբի, և իրականում էական չի, կա արքայազն թե չկա, կարևոր մամայի փածն ուրիշ է, այսքանը։